Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանն ընդունել է Մայկի Պարենի և Գյուղատնտեսության կազմակերպության գլխավոր տնօրեն Չու Դոն Գյուի գլխավորած պատվիրակությանը։ Զրույցի ընթացքում երկու ստեկ բարձր է գնահատվել Մայկի Պարենի Գյուղատնտեսության կազմակերպության և Հայաստանի գործակցությունը, որը միտված է ներդրումների ու տնտեսական զարգացման համար պայմանների և համապատասխան միջավայրի ստեղծմանը։ Սեպտեմբերի 3-ին տեղի է ունեցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստ, որը վարել է վարչության նախագահ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, քննարկվել է կուսակցության զարգացման ռազմավարության կատարման ընթացքը։ Վիոլիա ջուր ընկերությունը տեղեկացնում է իր հաճախորդներին և սպառողներին, որ վթարային աշխատանքներով պայմանավորված սեպտեմբերի 4-ին ժամը 10-ից 18-ը կդադարեցվի Հանրապետության 39-ից 85A տպագրիչների Ադամյան, Խանջյան 31, 31-ի 1, Վարդանանց 14, 14-ի 1, 14-ի 2 հասցեների ջրամատակարարումը։ Մոնղոլիայի իշխանությունները մեկնաբանել են միջազգային քրեական դատարանի հրամանով Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին ձերբակալելուց հրաժարվելը։ Նրանք այդ քայլը բացատրել են երկրի էներգետիկ կախվածությամբ և քաղաքական չեզոքությամբ։ Ըստ Մոնղոլիայի իշխանության, նրանք իրենց նավթամթերքի 95% և էլեկտրաէներգիայի ավելի քան 20% ներմուծում են հարևան երկրներից։ Այդ մատակարարումները չափազանց կարևոր են մեր գոյության և մեր ժողովրդի գոյության ապահովման համար։ Մոնղոլիան միշտ պահպանել է չեզոքության քաղաքականությունը իր բոլոր դիվանագիտական հարաբերություններում, նշել են պաշտոնյաները։